ընկերներից Ռաֆայել Մկրչյանի եւ Իվան Գաբրելյանի հետ պատրաստվում ենք փնտրելու խորթային միության տարիներին Սևանում խորտակված Բեռնատար նավը։ Երկան անգամ գնում չեն կարող գնանք։ Չնայած զուզված վաղ տեսել ենք։ Լիենք երանդով գտնելու հույսով։ Ուղևորվում ենք սուզվելու այնտեղ, որտեղ Ռաֆայելն արդեն Կարեն Բալայանի հետ սուզվել ու տեսագրել էր նավը։ Թվում էր, թե ամեն ինչ հարթ է ընթանալու, նավը գտնված է, տեղը հայտնի։ Սակայն Սևանն այս անգամ անբարեհաճեր, իր ջրային գանձերը մեզանից թաքցրեց։ Նույն տարածքում սկսեցինք փնտրել մինչև թթվածնի վերջին շունչը։ Ոչինչ չստացվեց։ Հոգնած ու հիասթափված վերադարձանք ճամբար։ Երեկոյան խարույկը, համեղ ընթրիկն ու իմ սիրած երաժշտությունը, բանակից արձակուրդ և ինձ օգնելու եկած եղբորս կատարմամբ չօգնեցին հանգստանալ։ Չեմ համբերում, մինչև լուսանա, որոշում ենք գիշերն էլ սուզվել։ Չնայելով հետս հետե բարձրացող ալիքներին, սուզվում ենք։ Գուցե այս անգամ բախտներս բերի և նավ ուրվականը ավելի տպավորիչ լինի գիշերով։ Լճի հատակին նավ ուրվականը տեսնելու երազանքներով տարված, սկսում եմ մտածել խորհրդավոր կադրեր նկարելու մասին, բայց այդպես էլ մնում է երազանք, թթվածինը վերջանում է, լիճն ալեկոծվում, ջրից դուրս գալը մեծ ռիսկ է։ Աշխատելով հնարավորինս քիչ վնասվել, մի կերպ ապ ենք դուրս գալիս ու զարմանում հավաքված բազմություն տեսնելով։ Տեղի բնակիչներն էին, մտածում էին, թե գանձ ենք գտել, դրա համար էլ գիշերով ենք սուզվել։ Այս անգամ էլ ոչինչ չստացվեց, միակ մխիթարությունը սարերից ելնող ու դեպի Սևանա լիճ տապող լուսնի տեսարանն էր ու ալիքների ճողփյունը։ Սկսեցի երազել, որ կգա ժամանակ, երբ մեր երկրում էլ կզարկանա ծովային կամ ստորջրյա հնագիտությունը, ինչն աշխարհում մեծ արագությամբ է առաջ ընթանում։ Այնինչ աշխարհի գերտերություններից մեկի, խորհրդային միության ստորջրյա հնագիտության կամ հիդրոհնագիտության առաջամարտիկը հենց մեր հայրենակիցն է՝ Ռուբեն Օրբելին, Օրբելի եղբայրներից ավակը։ Ստորջրյա հնագիտության գործին վերաբերող հսկայական գրականություն և արխիվային նյութեր է ուսումնասիրել Ռուբեն Օրբելին։ Նա խոշորացույցի և հայելու օգնությամբ ուսումնասիրել է Լեոնարդո դա Վինչիի բնագրերը։ 1934 թվականին Ռուբեն Օրբելին հրավիրում են աշխատելու հայտնի Էպրոնի հատուկ նշանակության ստորջրյա արշավախմբի կազմում, որտեղ նա զբաղեցնում է գիտական խորհրդատուի, գիտական և տեխնիկական խորհրդի անդամի և պատմագրագետի պաշտոնները և ձեռնարկում ջրասույս հնագիտական հուշարձանների փնտրտուքը պատմական աղբյուրներում։ 1937 թվականին Ռուբեն Օրբելին ձևավորում է առաջին ստորջրյա արշավախումբը և աշխարհում առաջին անգամ ջրասուզական կազմակերպությունը դառնում է գիտության դրոշակակիր, ծնունդ է առնում պատմական գիտության նոր ճյուղ՝ ստորջրյա հնագիտություն կամ հիդրոհնագիտություն։ 1937-39 թվականներին նրա անմիջական նախաձեռնությամբ իրականացվում են հիդրոհնագիտական գիտարշավներ Սև ծովում և խորհրդային միության ջրային այլավազաններում։ Ռուբեն Օրբելու ղեկավարած արշավախմբերը հայտնաբերում են ստորջրյա հունական քաղաքի մնացորդներ Ղրիմում, Հնադարյան նավահանգստային կառույցներ Օլիվիայում, Հերսոնեսում։ 1939 թվականին արշավախումբը Բուկ գետից հանում է մոտ 2500 տարի առաջ սուզված սկյութական նավակ։ Օրբելին տալիս է ստորջրյա կառույցները պաշտպանելու նպատակով ծովափերն ամրացնելու գաղափարը, առաջարկում հնագույն իրերը ջրից հանելու և պահպանելու եղանակներ։ Ռուսաստանում հիդրոհնագիտության զարգացման նոր փուլը սկսվում է 1950-ականներից և մեծ զարգացում ապրում մինչև մեր օրերը։ Իսկ Հայաստանում այդպես էլ ստորջրյա հնագիտությունը մնում է երազանք։